Բարերար Սամվել Կարապետյանը տևական ժամանակ բանտում է հայոց եկեղեցու պաշտպանության համար։ Արդա՞ր է արդյոք ըստ ձեզ։ Վերաբերմունքը հաստատ լավը չի, որովհետև դա հարցի լուծում չի նախ։ Երկրորդն էլ դրանում չի խնդիրը մեր, որ այսինքն այդ մարդկանց ձերբակալեն, ոչ մի բան չի փոխվելու։ Բնականաբար բացասական եմ վերաբերվում, որ ինչ որ մարդ ինչ որ իր մտքերի համար պետք է բանտում լինի կամ դուրսը լինի, կամ պետք է բոլորը բանտում լինեն, կամ պետք է բոլորը դուրսը լինեն։ Դրան դեմ եմ, իհարկե դեմ եմ։ Ամեն մարդ իրավունք ունի իր ձայնն ասի, որտեվ ապրում ենք անկախ, ազատ Հայաստանում, հայրենիքում մեր։ Դե եկեղեցին մեր հայ ազգի ֆունդամենտն ա եղել, էլի, դարերով։ Հա, բայց մնացած իրավիճակներում կարելի ասել ոչ թե հարցը եկեղեցին ա, կարա լինի մարդկային ֆակտոր, էլի, այսինք ոչ բոլորն են սրբեր կամ ամեն մարդ իր թերություններով ա, էլի։ Դե համար ես չէի ուզենա ինքս իմ մեջ, որպեսզի մեր հայրենիքում, այսինք, կուզենայի թագավորը իր տեղում լիներ, եկեղեցին իր տեղում։ Հա։ Ճիշտ չի էլի, եկեղեցին պիտի լինի։ Դե առանց եկեղեցի տեղ կլինի։ Դա առանց եկեղեցի ով ա, ես չեմ տեսել։ Ինչքան ապրել եմ, եկեղեցին պիտի մեր հավատքն ա, պիտի լինի։ Ես այն գիտեմ, որ պաշտպանում են, ասենք, Հայաստանի համար, երևի դրա համար էլ այդ վիճակն ա դառնում, ով պայքարում ա։ Բոլորն էլ իրավունք ունեն իրենց մտքերն արտահայտելու, բայց նայած ինչ միտք, ինչպիսի միտք։